Ընկերներ, ողջույն, շարունակենք խնդիրների լուծումը։ Այսօր կլուծենք հետևյալ խնդիրը՝ գրել ծրագիր, որ մուտքում ստանում է 10 թիվ և հաշվում դրանց փոքրագույնը։ 10 թվերից պետք է գտնենք փոքրագույնը։ Ինչ եմ առաջարկում այս խնդրի համար։ Նախ և առաջ եկեք ընդունենք հետևյալը։ Երբ մենք ունենք ընդամենը մեկ արժեք, այդ մեկ արժեքը մեզ համար հանդիսանում է համ մեծագույն արժեք, համ փոքրագույն արժեք։ Օգտվենք այդ փաստից։ Ուրեմն ես պետք է հաշվեմ փոքրագույն։ Ուրեմն եկեք գրեմ min val, այսպես իբրև մինիմալ արժեքը հավասար է int input։ Մեկ արժեք ես արդեն 10-ից ներմուծեցի, վերջ։ Այդ մի արժեքը ես ներմուծել, ինքը իմ մինիմալ արժեքն է։ Հիմա ինձ մնացել է դիտարկեմ 9 արժեքներ։ Եվ որոշեմ այդ 9 արժեքներ այս մեկ նոր ներմուծած արժեքից որն է փոքրագույն։ Ուրեմն ինչպես եմ վարվում։ For գրեմ loop-ս, որ ինքը 9 անգամ պտտվի in range 9, խի 9, նորից ասեմ, որովհետև այստեղ մի հատ input ես արդեն օգտագործել եմ, վերագրել min վերին։ Հիմա տեսեք ոնց եմ վարվում։ Ամեն անգամ նոր տարը, որ ես նոր ներմուծելու եմ, դա ստուգելու եմ min value-ի հետ։ Այստեղ գրեմ num-ը հավասար է int input, այսպես։ Ու հիմա ամեն անգամ ես այս ստուգում իրականացնում եմ։ Եթե min value-ն այս ներմուծված արժեքս մեծ է իմ num-ից, այսինքն ծրագրի աշխատանքի ընթացքում այս որոշված արժեքից, չէ, սա ամեն անգամ 9 անգամ ներմուծվել է։ Եթե նոր ներմուծված արժեքը ավելի փոքր է, քան min value-ից, նշանակում է ինքն է իմ մինիմալ արժեքը լինելու։ Min value-ն հավասար է num։ Եվ այս իտերացիան շարունակում ենք մինչև loop-ի ավարտը։ Ուրեմն հիմա նորից հասկանանք ոնց է սա աշխատում։ Առաջին իմ արժեքը, որ ունեմ հաջորդականության, համարում եմ մինիմալը։ Հետո 9 անգամ պտտվում եմ, 9 հատ արժեք եմ ներմուծում։ Ամեն անգամ այդ արժեքը, որ ներմուծվեց, ստուգում եմ։ Եթե հանկարծ նոր ներմուծված արժեքս ավելի փոքր է, քան իմ ունեցած արժեքը, նշանակում է պետք է տեղերով փոխել։ Այսինքն min value արժեքը դառնա այդ նոր ներմուծված արժեքը, որովհետև ինքը ավելի փոքր է։ Եվ այսպես այս ցիկլի աշխատանքի ավարտում min value-ի մեջ կլինի իմ մինիմալ արժեքը, որը որ ինձ հարկավոր էր։ Այսինքն եթե print անեմ min value-ն և կստանամ փոքրագույն արժեք։ Եկեք աշխատացնենք միասին, ուրեմն 10 արժեք պետք է ներմուծենք։ 45 մինուս 4 0 6 մինուս 9 12 30 1 մի հատ էլ 0 9 և տպեց մինուս 9, որտեղ մինիմալ արժեքը այս հաջորդականության մեջ դա մինուս 9 էր։ Վերջ ընկերներ, այս խնդրի համար այսքան է, եթե պարզ էր հասկանալի, խնդրեմ տարածեք վիդեոն հոլովակը, բաժանորդագրվեք մեր YouTube-յան ալիքին, որպեսզի մենք կարողանանք ավելի շատ մարդկանց օգտակար լինել։ Առջևում խոստանում եմ ձեզ ավելի հետաքրքիր խնդիրներ իրենց հետաքրքիր լուծումներով։ Լավ մնացեք, կհանդիպենք։